Կարշիկ ջան, այ այս կարմիր ծովի ձկները եւ կորալները անգամ շնորհավորում են քո ծնունդը։ Եվ ձկները չեն կարողանում արտահայտվել։ Կորալները նույնպես, դա դու ինձ շշնջացել են եւ ասել են, որ ուզում են, որ քո կյանքը լինի այդքան բարը, վար եւ գունզգույն եւ շնչակտուր լավառումով, ինչպես որ այդ իրենք են եւ ինչպես որ կարալը մարջաներ, չէ, հայերեն, հա, եւ ինչպես որ իրենց աշխարհն է, այդ ծովի աշխարհը։ Մնացածը, Գայ ջան, մեր հյուրանոցից, որովհետեւ աղմուկը այստեղ շատ-շատ է։